إليك يا رب. طوبى للأم التي ولدتك وأرضعتك. بل طوبى للذين يسمعون كلام الله ويطيعونه. علمنا كيف نصلي كما علم يوحنا تلاميذه. متى صليتم قولوا أبانا الذي في السماوات، ليتقدس اسمك، ليأتي ملكوتك، لتكن مشيئتك كما في السماء كذلك على الأرض. خبزنا كفافنا أعطنا اليوم، واغفر لنا خطايانا كما نغفر لمن يذنب إلينا، ولا تدخلنا في تجربة، لكن نجنا من الشرير. في الكتاب المقدس يعلن الله أن المسيح سيأتي ليكون مخلص هذا العالم، وحياة يسوع تقدم لنا الدلائل على أنه كان حقاً من تحدث عنه الأنبياء. فإشعياء تنبأ بأن العذراء ستحبل وستلد ابناً، وبعد قرون كانت ولادة يسوع تحقيقاً لهذه النبوة. أعلن الكتاب المقدس أيضاً أن القدوس المولود من العذراء سيدعى ابن الله، وهكذا كان يسوع ابناً لله، ليس من منظور جسدي طبيعي، بل من ناحية روحية. ونحن نرى هذا واضحاً في الكيفية التي عاش بها يسوع حياته، إذ شفى المرضى وغفر خطاياهم وردهم إلى الله، واعداً إياهم بنصيب في ملكوت السماوات، ثم قدم نفسه ذبيحة للتكفير عن خطاياهم، وقام ثانية قاهراً الموت. قال يسوع عن حياته: ليس أحد يأخذها مني، بل أنا أضعها من ذاتي. لم تتمم حياة يسوع نبوات الأنبياء فقط، لكنها أكدت أيضاً حق كلمة الله المقدسة. فقد قال الأنبياء قبلاً: إلى الأبد يا رب كلمتك مثبتة في السماوات. ويسوع نفسه قال: السماء والأرض تزولان، لكن كلامي لا يزول. جاء يسوع ليمنحنا ملء الحياة، لكن الإنسان عصى الله في جنة عدن، مختاراً أن يحيا كما يريد، وبهذا انفصل الإنسان عن خالقه. يعلن لنا الكتاب المقدس أننا جميعاً أخطأنا، ويعلن أن عقاب الخطية هو الموت، أي موتاً روحياً بابتعاد أبدي عن الله. لكن كما قدم الله لإبراهيم ذبيحة كبش عوضاً عن ابنه، هكذا أرسل الله يسوع المسيح ليموت بدلاً عنا. وهكذا أصلحت حياة يسوع وموته وقيامته العلاقة بين الله ومن يؤمنون به. وأولئك من يتبعون يسوع لا ينالون فقط غفران الخطايا، لكنهم قد نجوا أيضاً من دينونة الله الأبدية، ضامنين لهم مكاناً في الفردوس مع الله إلى الأبد. يقدم لك يسوع اليوم حياة جديدة وخلاصاً من سلطان الخطية، وهذا لا يعني اتباع دين جديد، لكنه إيمان بعمل يسوع الذي قال: ها أنا واقف على الباب وأقرع، إن سمع أحد صوتي وفتح الباب أدخل إليه. وهذا يعني أيضاً اللجوء إلى الله، واثقاً أن يسوع سيدخل حياتك غافراً خطاياك ومغيراً إياك إلى الإنسان الذي يريده. ولا يكفيك أن توافق فقط على ما تسمع الآن أو أن تختبر شعوراً عاطفياً، فنحن نقبل نعمة يسوع بالإيمان تعبيراً عن إرادتنا هذه. وحين تكون على استعداد لاتباع يسوع المسيح، فيمكنك عندها أن تخاطبه شخصياً من خلال صلاة بسيطة. قد ترغب الآن بأن تسلم حياتك لله. إن رغبت بهذا، فيمكنك أن تصلي هذه الصلاة بصمت في قلبك.
أيها الرب يسوع، أنا أحتاج إليك. أشكرك لأنك مت على الصليب لأجل خطاياي. أعترف الآن بخطاياي وأتوب عنها. أنا أفتح الآن باب قلبي وأقبلك مخلصاً ورباً. أشكرك لأنك غفرت لي خطاياي ومنحتني حياة أبدية. اجعلني ذلك الإنسان الذي تريدني أن أكونه. بينما أصبح واحداً من أتباعك. آمين. قال يسوع عمن يؤمنون به: خرافي تسمع صوتي وأنا أعرفها فتتبعني. لتختبر حياة البركة التي وعدك بها يسوع، عليك أن تتحدث إليه في كل يوم بالصلاة وأن تقرأ كلمته. أخبر عما صنعه في حياتك والتقي بآخرين ممن أحبوه وتبعوه، وتذكر وعده الرائع: دفع إلي كل سلطان في السماء وعلى الأرض، وها أنا معكم كل الأيام إلى انقضاء الدهر. Առավել Երանի Աստծո խոսքը լսող ու պահողների։ Մեզ աղոթել սովորեցրու, ինչպես Հովանեսը սովորեցրեց. Երբ աղոթեք, ասեք. Հայր մեր, որ երկնքում ես, Սուրբ լինի քո անունը, քո թագավորությունը գա, քո կամքը լինի երկրի վրա, ինչպես որ երկնքում է. Մեր հանապազորյա հացը տուր մեզ այսօր, ներիր մեր մեղքերը, ինչպես որ մենք ենք ներում մեր դեմ մեղք գործողներին, և մեզ փորձության մի տանի, այլ փրկիր մեզ չարից. Սուրբ գրքում Աստված հայտնում է, որ Մեսիան պիտի գա և դառնա աշխարհի փրկիչը։ Հիսուսի կյանքը վկայում է, որ հենց ինքն է նա, ում մասին կանխասել էին մարգարեները. Եսային մարգարեացել էր, որ կույսը պիտի հղանա և մի որդի ծնի։ Դարեր անց Հիսուսի ծնունդով կատարվեց այդ մարգարեությունը։ Աստվածաշունչը վկայում է, որ այն սուրբը, որ պետք է ծնվեր, Աստծո որդի է կոչվելու։ Նշանակում է, որ Հիսուսը պետք է կոչվեր Աստծո որդի։ Սա մենք տեսնում ենք իր ապրած կյանքում։ Նա բուժեց մարդկանց, ներեց նրանց մեղքերը, մոտեցրեց Աստծուն և տեղ խոստացավ նրանց Աստծո հավիտենական թագավորությունում։ Նա իր անձը տվեց նրանց փոխարեն որպես մեղքերի պատարակ և հարություն առավ հաղթելով մահին։ Հիսուսն ասաց. «Ոչ ոք ինձնից չի կարող վերցնել իմ կյանքը, այլ ես ինքս եմ այն տալիս»։ Հիսուսի կյանքով ոչ միայն իրականացան մարգարեությունները, այլև հաստատվեց Աստծո սուրբ խոսքի ճշմարիտ լինելը։ Մարգարեները ասել էին. «Տիրոջ խոսքը անթերի է և հավիտենական»։ Հիսուսն ինքն ասաց. «Երկինքն ու երկիրը կանցնեն, բայց իմ խոսքերը երբեք չեն անցնի»։ Մարդը եդեմական պարտեզում չհնազանդվեց Աստծուն,
Նա ընտրեց իր ուրույն ճանապարհը և իր գործերը բաժանեցին իրեն արարչից։ Հիսուսը եկավ մեզ լիառատ կյանք տալու։ Սուրբ գիրքն ասում է, որ բոլորը մեղք գործեցին և մեղքի վարձը մահն է։ Սա նշանակում է հոգևոր մահ, այսինքն հավիտենական բաժանում Աստծուց։ Ինչպես Աստված Աբրահամին խոյ տվեց որդու փոխարեն, այնպես էլ Հիսուսին ուղարկեց մեր փոխարեն մեռնելու համար։ Նրա կյանքը, մահը և հարությունը վերականգնեց հարաբերությունը Աստծո և բոլոր նրան ապավինողների միջև։ Այժմ ոչ միայն ներված են նրանց մեղքերը, ովքեր հետևում են Հիսուսին, այլև նրանք փրկված են Աստծո հավիտենական դատաստանից։ Նրանք գիտեն, որ դրախտը իրական է և որ ապրելու են նրա հետ հավիտյան։ Հիսուսն այսօր յուրաքանչյուր մարդու առաջարկում է կյանք և ազատություն մեղքից ու նրա իշխանությունից։ Սա չի նշանակում լոք հետևել մի կրոնի, այլ վստահել Հիսուսին, որն ասում է. «Ահա ես դռան առաջ եմ և բախում եմ. Եթե մեկը լսի իմ ձայնը և բացի դուռը, ես կմտնեմ նրա մոտ»։ Սա նշանակում է դառնալ Աստծուն և վստահել Հիսուսին, որ նա գա մեր կյանքի մեջ, ների մեր մեղքերը և դարձնի մեզ այնպիսին, ինչպիսին ինքն է ուզում։ Սակայն բավական չէ միայն մտքով համաձայնել նրա պահանջներին կամ զգացմունքային փորձառություն ունենալ։ Մենք հավատի միջոցով որպես շնոր ընդունում ենք նրան մեր կամքի գործադրմամբ։ Երբ մարդիկ պատրաստ են դառնալ Հիսուսի, Մեսիայի հետևորդները, նրանք կարող են խոսել նրա հետ մի պարզ աղոթքի միջոցով։ Հավանաբար դու հիմա պատրաստ ես բացանել քո սրտի դուռը Աստծո առջև։ Եթե այդպես է, կարող ես միանալ այս աղոթքին։ Տեր Հիսուս, ես քո կարիքն ունեմ։ Փառք քեզ, որ իմ մեղքերի համար մեռարխաչի վրա։ Ես խոստովանում և զղջում եմ իմ գործած մեղքերի համար։ Ես բացում եմ իմ սրտի դուռը և ընդունում քեզ որպես իմ փրկիչ և Տեր։ Փառք քեզ, որ ներեցիր իմ մեղքերը և հավիտենական կյանք տվեցիր ինձ։ Դարձրու ինձ այնպիսին, ինչպիսին դու ես ուզում, որ լինեմ։ Քանի որ ես դարձա քո զավակը։ Ամեն։ Հիսուսն իր հետևորդների մասին ասաց. «Իմ ոչխարները լսում են իմ ձայնը և ես ճանաչում եմ նրանց, ու նրանք հետևում են ինձ»։ Հիսուսի խոստացած լիառատ կյանքը վայելելու համար նրա զավակները ամեն օր աղոթքով զրուցում են Աստծո հետ և կարդում ու լսում նրա խոսքը։ Նրանք պատմում են ուրիշներին Հիսուսի մասին և պարբերաբար հանդիպում են նրանց հետ, ովքեր սիրում և հետևում են նրան։ Հիշեք նրա հրաշալի խոստումը. «Ամեն իշխանություն ինձ է տրված երկնքում և երկրի վրա, և ահա ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը»։